sert içmemiş aslında. Hiç? Hangi sert içmemiş? Paravan. Hayır, bak. Gerek benim hadi. İstersen kodum işte de annemle anlatalım. Haa. Ne dostu lan? İçmesin, görmüyorsun. İnce planını. Dedin. Dinle. Dinle ki ya. Nasıl bu? Az zannedim. Bu çıldak. Lan bu? Lan bu canlı istiyorum. Lan bu Yeviye biz kavut yani zera ağaçı sukun daha geçse ev ormaya. Ordutyun ye parkor ye vurtko ye kokuyun sırpo ajım ye mikti ve vidyan sabideni sammen. Ordutya Kristos astat mer hoke vor ordutyam kıshatsız zağız yevız çürüz. Kavutis haygagan orisan poze evisen kopertino yev ordutya der ժողովուրդս կողմ ընտրանյա սուրբ և պատվական խաչվոտ կողմի խաղաղության։ Տրգյա դեր հերևիդի և հաներևութ թշնամբույն, արժանավոր երակողության պարավորել ասկեզ ընխով և ընսուրպոք բույն, այժմ և միշտ գրավիդյանս հավիդենից ամեն։ Դեստև ինչպես է ձեր հարցը։ Շատ համով է դա։ Բերապարտ է, ոս ձեզի թիմավորոլի եկած են, ձոցի շրջան են, բեի էրիայի մեր բոլոր եկեղեցիներու խովիվները և ներկայացուցիչներ, ձախական խորհրդի ադենաբերդները և այլ հավատացյալներ, որոնք անապետը սպասեին ձեր հողովետական այցելության, ես պիտի փափակեի, որ ձեր ողջունը խոսքնել է, դե յուրաքանչյուր հոգևորական ներկայացնել և ծխական ներկանայ։ Սիրելի վեհապարդեր, անոն Հյուսային Կալիֆորնիա ընդունելության հաստախումբի, որը գպագանա մեր Հյուսային Կալիֆորնիա չորս հայաստանյաց եկեղեցիներեն, Սուրբ Հովանես, Սուրբ Անդրեաս, Սուրբ Վարդան և Սուրբ Հակոբ, ձեզի սրդակին բարեկալուստ կմաղթենք ձեր այս անդրանիկ այցելության առիթով, որպես ամենայն հայոց կաթողիկոս։ Այստեղ ներկա են մեր հանձնախումբի գրեթե բոլոր անդամները, որոնք ձեզի կուզեն ծանոթացնել, բայց անոնց մեզ հետ կան նաև Սուրբ Անդրեաս եկեղեցվով պատկանող հավատացյալներ, որոնք հուսամ, որ մեր սիրելի ձեր Վասկենը կծանոթացնեն։ Այս կարճ խոսքեն հետո կուզեմ ներկայացնել ձեզի մեր շրջանի հոգևորականները, դեղվույս հոգևոր հովիվը ձեր Վասկեն Քահանա Մովսեսյանը, դեր Մեսոպ Քահանա Սարապյանը, Սուրբ Վարդան եկեղեցվով, դեր Եղիա Հայրապետյանը, Սակրամենտոյի Սուրբ Հակոբ եկեղեցվով։ Նաև կուզեի ծանոթացնել հանձնախումբիս անդամներին, անոնք, որոնք այստեղ ներկա են, Մերի Հոգիկյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Պոլին Բասմաջյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Վիկի Փալանջյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Մելքոն Խաչատուրյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Ռաֆի Ենգյուրլյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Անտո Անդրանիկ ցիեն, Գևորգ Մինասյան, ադենաբետն է Սուրբ Անդրեաս եկեղեցվով, Կոկո Ջինգյոս, Սուրբ Վարդան եկեղեցին, Բեատրիս Կլիջյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Էմիլիա Սրաբյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, դոկտոր Գրիգոր Սողիկյան, որ նաև պատասխանատու նշանակած ենք ձեր առողջության հետևելու, Սուրբ Վարդան եկեղեցին և իր շնորհազարդ տիկինը, Էվրետ Բերբերյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Ջիմ Պարտոյան, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Հրայր Մորայան, Մորայան, Սուրբ Անդրեաս եկեղեցին, Բեաֆարդեր, կխնդրեմ, որ և Ջեփ Հազարյան ադենաբետն է Սուրբ Վարդան եկեղեցին, և Ալկալջյան, և Կլիֆ Մելիքյան, Ալկալջյան, որ թեմական խորհրդի անդամ է, նաև Սուրբ Վարդան եկեղեցվո անդամ է և հանձնախումբի անդամ, ուրիշով մրցակ, Կլիֆ Մելիքյան,
այստեղ չեմ դեսնի։ Այո, մուտք կներեմ։ Բարի կալուստ վեհապարտեր, գխնցենք ձեր ողջույնի խոսքը այժմ արդասանեք, և ձեզի հետո պիտի առաջնորդենք Սուրբ Անդրեաս եկեղեցին, որտեղ հրաշապարով մուտք պիտի գործենք։ Սիրելի հոգևոր եղբայրներ, երկտանգակին հավատացյալներ, հյուսիսային շրջանի, Կալիֆոռնիա հյուսիսային շրջանի մեր եկեղեցիներու հավատացյալներ և ներգրավիչներ, խորաբես շնորհակալ եմ, որ երբ առաջին անգամ ոտ կդնեմ իբրև ամենայն հայոց կաթողիկոս այս տարածաշրջանին վրա, ձեր աչքերուն մեջ կգարտամ այն հավատքը, այն սերը, որ բոլոր հայությունը իրար կգաբե, և այդ սերն ու հավատքը դուպխին մեր մայրենի հողեն և մեր մայր աթորեն Սուրբ Էջմիածնեն, որ մեր բոլորին ծննդյան, իբրև ասկ ծննդյան, մկրտության ավազան եղավ, և մեր բոլորին մայրենի օջախ եղավ, ուր ծնավ մեր ասկը իբրև քրիստոնյա ասկ, իբրև բերություն, և որ ես կոչեմ ասկի ետքը հայգյան կամ հայկական Բեթլեհեմը մեր, ուր ծնավ հայ ասկ իբրև քրիստոնյա ասկ։ Հետևաբար եկած եմ բերելու ձեզի մեր նոր Հայաստանի, ազատ ու անկախ Հայաստանի մեջ, օրեօր զաղգելու գոչված մեր մայր աթորին սերը և հոգածությունը, և ուրախ եմ, որ առաջնորդ սրբազանը, մեր Վարչի արքիեպիսկոպոսը և իրեն շուրջ եղող մեր հոգևոր հովիվները և հոգապարտությունները առաջին այս վարկյանին ինձ կդիմավորեն, ասիկա կնկատեմ հայավայել ընդունելություն, հայուն վայել իր հավատքին, իր ասկային ինքնության գիտակցության համապատասխան ընդունելություն։ Հատուկ խոսք ունիմ այս երեխաներով, ինչ աղվոր էր, որ իջած Ադենս տեսա այս երեխաները։ I was very deeply pleased. Come on, look at the camera. Okay, listen to what we have. Let's listen to that. I was very pleased, indeed, greatly delighted by seeing you this morning. Because this morning when I arrived in this Bay Area, that is how you call this area? Bay Area. The first eyes I saw were the eyes of the young generation. So I was very much strengthened spiritually by your presence, and in and through your eyes I see the bright future of our church and of our nation. Do you agree with me? Yes. I didn't hear you. Yes. Again, I didn't hear you. Yes. That's it, you see? Thank you very much for coming and welcoming your spiritual father, that happens to be me now. And don't look at my white beard, huh? I paint it every morning. So that these three people will listen to the Catholic. The Catholic does not have a white beard. They don't give that much importance, huh? Have you seen any Santa Claus without white beard? No. No. Therefore, the Catholicos also is our spiritual Santa Claus. I'm very, very happy to see you all. Okay. Guys, open up a little bit. Open up a little bit. Yeah. Open up a little bit. We should open the doors. And he's been up our hands, and parents, get him out, get him to church right now. Oh, yeah. Yeah,
tam etsek. Evet, biz de tam mı getirdim? Ayol, ayol. Kids, bring the flowers. Egur, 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 Egur. Sevan, Sevan, Egur. Sevan, Gerayrin, Gerayrin. Gerayrin niye korktu hani Asya? Direkt, bu sahil ne rastladı? Direkt ver, hapari. Baba, baba. Abi. Okey. Desak iç budan yüz, sev çur. Sev gibi hamur. Sev gibi. Fırnetse, hold his hand and kiss, okay? And then go up. Go. Okay. Nasıl dostik Eric ne? Eric, watching. Tuntu bu sirte. Martin Warren for more like Yes, please.